Տավուշի անտառների խորքում, կատարյալ լռության մեջ թաքնված է մի վանք, որը նման չէ Հայաստանի և ոչ մի այլ կոթողի։ Մինչ միջնադարյան մեր բոլոր տաճարները կառուցվում էին բազալտից ու տուֆից, 13-րդ դարի Կիրանցի վանքը վեր է հառնել տեղական քարի և թրծած աղյուսի եզակի համադրությամբ։ Հայկական ճարտարապետության մեջ բացարձակ բացառություն։ Ու կա մի ավանդություն։ Ասում են, տաղանդավոր մի աշակերտ մեն-մենակ է կառուցում այս վանքը։ Երբ վարպետը գալիս է և երկար փնտրելուց հետո այդպես էլ ոչ մի թերություն չի գտնում, նախանձից ասում է. «Կիրը անց ես կացրել», այսինքն՝ շաղախը շատ ես լցրել։ Այստեղից էլ Կիրանց։ Սա հայ քաղկեդոնականների ձեռագիրն է։ Պատերին դեռ շնչում են վրացատառ ու հունատառ արձանագրությունները, իսկ գմբեթը զարդարված է եզակի գունավոր հախճապակիով։ Դարերով մոռացված, բայց կանգուն, Կիրանցի վանքը սպասում է ձեզ Տավուշի սրտում։